զուռնայով, տղաներին ձեռքերի վրա բարձրացնելով են բանակ ճանապարհում ընկերներն ու հարազատները։ Համբերատար սպասեք, կգամ, ասում է ընկերների երկու պարից մի պահ կտրված նորակոչիկը։ Ի՞նչն է կարևոր, հարցնում ենք։ Խաղաղություն լինի, ասում է Աշոտը, մնացածը դժվար չէ։ Տղամարդու համար է բանակը ոնց որ պետք է ամեն մեկս էլ գնանք ծառայենք, գանք մեր պարտքը տանք բանակին։ Անկեղծ իմ համար տարբերություն չկար 2 տարի թե 1.5 տարի, բայց 1.5 տարի նրանով է լավ, կես տարի շուտ եմ գալու տնեցիքից հասնում։ Էս էլ մեր Դավիթն է։ Դավիթը Սեմերջյանների ընտանիքի երկրորդ զինվորն է։ Եղբայրն էլ է ծառայում։ Հուզմունքը խեղդում է, կկարոտեն իրենց քչախոս տղային, բայց պետք է ծառայի, ասում են։ Սփոփում է միտքը, որ ի տարբերություն առաջին տղայի Դավիթը կես տարի շուտ տուն կհասնի։ Ինչ տրամադրությամբ ես գնում։ Դի ծառայեն հա հայրենիքի համար, դի միանշանակ։ Մենակ երկրին խաղաղություն լինի։ Մեր երկրին որ խաղաղություն լինի, ամեն ինչ լավ կլինի։ Տղա է, պիտի ծառայի։ Բոլորս էլ, ես էլ երկու տղա եմ ունեցել, երկուսն էլ ծառայել են։ Ասել եմ դուխով, դուխը չգցես, դուխով պիտի տան ծառայեն, պիտի տան ծառայեն։ Տղերքը պիտի տան ծառայեն անպայման։ Թող բոլոր զինվորներին բարի ծառայություն լինի, թող բոլորը անփորձանք գնան, անփորձանք գան, հասնեն իրանց ծնողներին, ոնց որ բոլոր ծնողների ցանկությունն է։ Մի քանի բառ է ասում ու զրույցն ընդհատում այս կինը, թոռանն է ճանապարհում։ Ուզում եմ, որ անփորձանք գնան, անփորձանք գան։ Հայկը գնում է մարտական տրամադրությամբ, ընկերներին, ընտանիքին կկարոտի, բայց վստահ է, 1.5 տարին արագ կանցնի։ Քաղաքացիական կյանքում ծրագրերը շատ են, ուսում, աշխատանք, միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանող է։ Ուզում եմ ասեմ բոլորին, ով գնում է, բարի ծառայություն, բոլորս գնում ենք հայրենիքի պարտքը որ տանք, բոլորին բարի վերադարձ։ Զգույշ ու զգոն կլինես Հայկին ասել է մայրիկը, չնայած վստահ է, իր խելացի տղան առանց խորհուրդների էլ լավ կծառայի։ Խաղաղություն լինի մեր երկրում, երեխաներն էլ գնան, բարեհաջող վերադառնան իրենց ընտանիքները։ Օրերը հաշվելով համբերատար կսպասեն իրենց ուժեղ տղային, ասում են մյուս նորակոչիկի՝ Լևոնի մայրիկն ու տատիկը։ Առաջի տղաս է, հպարտ ենք, ուրախ ենք, որ ճանապարհում ենք, բայց ամեն դեպքում հուզմունքը կա։ Թող խաղաղություն լինի, անփորձանք բոլորն էլ, որ տղա են, գիտակցումով բերել ենք, պիտի ճանապարհենք բանակ։ Թող գնան ծառայեն գան, ամենակարևորը անփորձանք, խաղաղ երկնքի տակ ծառայեն բոլորը։ Մեր տղան կլինի, բոլորն է մեր տղաներն են։ Մեր երեխեքն են, Ազիզ ջան, բարով է տան, բարով գան։ Լևոնը նրանց գոտեպնդում է, հուզվել պետք չէ, իր տրամադրությունը բարձր է, ոգին ամուր։ Իդեալական տրամադրությամբ եմ, էդ կարամ ասեմ։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։